բանակցություններից հետո Սամվել Կարապետյանի հետ, որտեղ այդպես է կարգը, 3 ամիս պետք է բանակցություններ սկսեին, այսպես վերցնելու եւ այլն, այդ բանակցությունների ինչ նորություն կա եւ Էրեբունի դեպքը մի քիչ ավելի բաց է, այսինքն եթե Կարապետյանը այսպես, չգիտեմ, միջնորդավորված չասել, որ այդ բջիջները, այդ սարքավորումները պետք է տրամադրեն, ինչքան ժամանակի մասին կարող է խոսք լինել, որ ամբողջ համայնքը բավականին Չեմ կարող ասել, բայց կարճ ժամանակ չէր, հաշվի առնելով, որ պետք է ներկրվեր։ Արդեն ներկրումը ենթադրում է ճանապարհ, որոշակի ժամանակ եւ այլն, ձեռքբերումը չհաշված։ Բավականին երկար ժամանակ։ Ինչ վերաբերում է բանակցություններին, իմ ինֆորմացիայով դեռևս որևիցե առաջարկ չի արվել, չնայած որ հայտարարություն եղավ, որ այսպես ասած, ու հաշվի առնելով ինչ են իրենք ցանկանում անել, շատ փակագծեր չբացեմ, չեմ կարծում, որ դա արդյունք կտա, որովհետև իրենց ծրագրած պլանը մեր պլանների հետ չի համապատասխանում, այսպես մեկնաբանում։ Իհարկե շարունակել, բայց տեսեք, ես մի առիթով հայտարարել եմ, մեր ժողովուրդը, խնդրում եմ, որպեսզի պարզ հասկանա, հեցի համար պայքարը, մի անգամ ես դատարանի բակում, եթե չեմ սխալվում, ասեցի մի գաղտնիք բացեմ, որ պարոն Կարապետյանը ասել է, որ հեցի պայքարը այնքան ֆինանսական պայքար չի, ինչքան որ հասկանում ենք, թե ինչ է կատարվելու։ Եթե չեմ սխալվում, նոյեմբերի 18-ի իմ հայտարարությունը դատարանի բակում։ Հիմա այս ինչ որ եղել է, գալիս է հաստատելու դա։ Այսինքն պարոն Կարապետյանը պայքարել է մինչև վերջ հեցի համար, շատ լավ հասկանալով, ինչ է կատարվում եւ ինչքան է ավելի վատանալու։ Հիմա ժողովուրդը ոնց է, կարծում եմ, նաև այն, որ մենք այս անջատումների ժամանակ, եթե նկատել եք, գոնե ես, մեր թիմից կարող են ինչ-որ այսպես արձագանքներ լինել, բայց ոչ թիմային, լռել եմ։ Մի պարզ պատճառով եմ լռել, որպեսզի չլինի, այսպես ասած, ստացվի, իշխանությունները ասեն չարախնդում են, ինչպես նշեցիք, իրենց կողմից ինչ որ բան է արվում եւ այլն։ Մենք ուղղակի լռել ենք բնական պրոցեսը հասկանալ, որպեսզի մեր ժողովուրդը բնական ճանապարհով հասկանա ինչ է կատարվում։ Եվ իմիջիայլոց ասեմ, իշխանության նյարդայնացումը հենց դրանից է, որ ժողովուրդը շատ լավ հասկանում է ինչ է կատարվել։ Ասում է, լավ, ու շատ մարդիկ, երևի դուք էլ լսած կլինեք ձեր շրջապատում կամ ընդհանրապես, որ լավ, եթե այդ մարդիկ վատ էին կառավարում, բայց այդ վիճակն էր, հիմա դուք լավ եք կառավարում, այս վիճակն է, շատ ներողություն, թող ոչինչ, թող վատ կառավարեն, բայց այնց լինի, եթե իհարկե դա վատ կառավարում է։